Զվարթնոցում վայրեջք կատարեց ռուսական օթանավը։ Գլխավոր դատախազի հրավերով Հայաստանում է Ռուսաստանի Դաշնության իր գործընկերը Իգոր Կրասնովը։ Դավթյան Կրասնով երկրորդ հանդիպումն է, առաջինը Հայաստանում։ Համագործակցությունը ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի հետ կնպաստի տարածաշրջանում խաղաղությանն ու իրավակարգի ամրապնդմանը, Արթուր Դավթյանն ընդգծեց։ Տևական խաղաղության, տնտեսական եւ այլ ոլորտների գործակցության երաշխիք կարող են լինել բոլոր ռազմագերիների վերադարձն ու հումանիտար հարցերի լուծումը։ На фоне событий последних боевых действий, в результате чего Հակամարտության ժամանակ ոչ միայն զոհեր եղան, այլև ունեցանք անհետ կորածներ ու գերիներ։ Այս ընթացքում մենք մշտապես կապի մեջ ենք եղել։ Եռակող հայտարարության լիարժեք իրագործումը կարևորեց նաև Ռուսաստանի գլխավոր դատախազը։ Прокуратура России и Армении активно вовлечены в процесс. Հայաստանի և Ռուսաստանի դատախազությունները ակտիվ գործակցում են եռակող հայտարարության շրջանակներում։ Առաջին հերթին դրանք հումանիտար հարցերն են։ Վստահ եմ, դատախազությունների հետագա գործակցությունը կնպաստի օրինականության, տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատմանը։ Անցած տարի Ռուսաստանից Հայաստան իրավաբանական օգնության 209 հայց է ուղարկվել։ Հայաստանի գլխավոր դատախազությունից Ռուսաստանի դատախազությունը ստացել է 304 հայց։ Сотрудничество прокуратур России и Армении Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության դատախազությունների համագործակցությունը բարձր մակարդակի վրա է գտնվում։ Ապագայում հանցագործությունների դեմ պայքարի և իրավունքի պաշտպանության բարելավման ուղղությամբ մենք համագործակցելու ենք նոր մեթոդներով։ Դավթյանը նշեց, անդրազգային հանցագործությունների դեմ պայքարը երկու բարեկամ կառույցների համար առաջնայիններից է։ Իրավական որակյալ օգնության արդյունքում քրեական գործերի համար ձեռք են բերվում վճռորոշ ապացույցներ։ Գեներալնայ պրոկուրատուրա Ռոսիայի Ֆեդերացիայի կակ նադյոժնի ի դալգալետ Մեր երկարամյա եւ վստահելի գործընկերը Ռուսաստանի գլխավոր դատախազությունը ժամանակին եւ որակյալ իրավական աջակցություն եւ օգնություն է ցուցաբերում։ Ռուսաստանի դատախազությունը բավարարում է ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին վերաբերող հայցերը։ Երկու երկրի գլխավոր դատախազությունների համագործակցությունը զարգացնելու դատախազների որակավորումը բարձրացնելու փորձի փոխանակման համար գլխավոր դատախազները ստորագրեցին համատեղ հայտարարություն։ Ներկայում գործողության մեջ է երկու երկրի դատախազությունների միջև սերտ գործակցության 6-րդ ծրագիրը։ Արթուր Դավթյանի ուղեկցությամբ Կրասնովը հանդիպեց վարչապետ Փաշինյանին։